Բարև բոլորին, այսօր լուսնային 15-րդ օրն է, որը սկսվում է սեպտեմբերի 16-ին ժամը 19:32 րոպեից մինչև սեպտեմբերի 17-ը ժամը 19:40 րոպե։ 15-րդ օրվա գույներն են մանուշակագույնը և կապույտը։ Օրվա քարերն են զմրուխտը և ագաթը։ Օրվա կարգախոսը դա մի տրվեք գայթակղությանը։ 15-րդ օրվա խորհրդանիշն է շակալը։ 15-րդ լուսնային օրը համարվում է խաբեության և պատրանքների, նաև գայթակղությունների օր։ Այն ինչ գաղտնի էր կարող է պարզ դառնալ։ Այսօրը հարկավոր է լինել ազնիվ և ճշմարտացի, որպեսզի հետո ստիպված չլինեք ամաչել։ Այսօր ավելի լավ է վերանայեք ձեր կյանքը և մաքրեք ձեզ ամեն ավելորդ բաներից։ Այսօրը պետք է լինեք շատ ուրախ։ Հստակ պատկերացնեք ձեր նպատակները և ձեր կամքի ուժը հավաքեք ձեր բռի մեջ և ինքները ձեզ արգելեք հանձնվել։ Առաջիկա երկու շաբաթները բուրն են լինելու և գերհագեցված էմոցիաներով լի։ Հնարավորության դեպքում պետք է հանգստություն պահպանեք և ոչ մի դեպքում չտրվեք մարմնական ցանկություններին և խուսափեք էմոցիոնալ պորտկումներից։ Կարող են լինել վեճեր, լուրջ կոնֆլիկտներ, կարող են առաջանալ կասկածներ։ Եթե կարող եք այսօր սահմանափակեք մարդկանց հետ շփումը, նման օրը ակտիվանում է մարդու ներքին օձը, որը նրան գայթակղում է մարմնական և ստոր հաճույքների, այնպես որ դուք պետք է սովորեք, թե ինչպես հաղթահարել ինքները ձեզ և ձեր մարմնին։ Այսօր պետք է խուսափեք քաղցրավենիքից և չչարաշահեք հեղուկը։ 15-րդ լուսնային օրերի հիվանդությունները վտանգավոր չեն համարվում։ Հիվանդացողներն արագ ապաքինվում են, վտանգավոր հետևանքները բացառվում են։ Այսօրը վիրահատելն անցանկալի է, ավելի լավ է նշանակել այլ ժամանակ։ Այսօր աղիներն ու ենթաստամոքսային գեղձը խոցելի են, դրա համար շաքարային դիաբետով մարդիկ պետք է հատուկ ուշադրություն դարձնեն իրենց առողջությանը։ Հղիություն. Այսօրվա բեղնավորված երեխան ստիպված կլինի մշտապես պայքարել չարի դեմ, սերն ու ատելությունը միաժամանակ կկառավարեն իրեն։ Այսօրվա բեղնավորված երեխային այնքան էլ լավ ճակատագիր չի սպասվում, նա կամ կմեծանա վատ մարդ, կամ ուսուցիչ, դա էլ արդեն հետագա դաստիարակությունից կլինի։ Լուսնային 15-րդ օրվա ծնվածները ասես միշտ սիրահարված են և երբեմն իրենք դրա պատճառով շատ են տանջվում ամբողջ կյանքում։ Նրանք հեշտությամբ են տրվում մարմնական գայթակղություններին, հաճախ են ունենում խնդիրներ ենթաստամոքսային գեղձի հետ։ Իրենք նաև սիրում են կրտնաջան աշխատել։ Իրենք շատ հեշտությամբ են սիրահարվում, ինչն իրենց կյանքը լցնում է բավականին շատ անախորժություններ, երբեմն էլ տառապանք։ Նրա հետ միշտ տարօրինակ փոփոխություններ են տեղի ունենում, և նա պետք է մշտապես ուշադրություն դարձնի իր ենթաստամոքսային գեղձին։ Պետք է կառավարեն իրենց զգացմունքները, որ ամեն տեսածին չսիրահարվեն։ Սանրվածք. Լիալուսնի ժամանակ ավելի լավ է չկտրել մազերը, քանի որ թարմացնելով և կարճացնելով մազերի ծայրերը նպաստում են, որպեսի գրավեն ցանկացած էներգիա։ Իսկ դա նշանակում է գայթակղությունների և կործանման էներգիա, որոնք այսօր շատ են։ Դա կազդի մեր առողջության վրա, կտուժեն զգայական օրգանները, ենթաստամոքսային տրակտը, միզասեռական համակարգը, ինչպես նաև նյարդային համակարգի աշխատանքը կխաթարվի և կառաջանան հոգեբանական խնդիրներ։ Մազերի ներկում, եթե պատրաստվում եք ձեր մազերը մուգ երանգ ներկել, ապա այսօր կարող եք անել։ Եթե մուգ ներկեք այսօր, ապա կխուսափեք մտերիմների և գործընկերների հետ անախորժություններից ցանկացած ոլորտում։ Համենայն դեպս, եթե ձեր մազերը ձեզ չեն անհանգստացնում, ապա կարող եք չներկել։ Եթե ձեր մազերը գանգուր են, ապա կարող եք ուղղել դրանք, այսօր մի օգտագործեք աչք շոյող պարագաներ ձեր մազերում։ Բիզնես և աշխատանք. Անցանկալի է կարևոր բիզնես սկսել, միայն կարող եք հարցադիմում ներկայացնել դատարան և միայն այն դեպքում, երբ 100%-ով վստահ եք, որ դուք ճիշտ եք։ Այսօր, եթե ձեր հանդեպ անարդարություն է կատարվել, ապա դուք պետք է ընդունեք մարտահրավերը և պայքարեք արդարության վերականգնման համար, այսօր հնարավոր չէ խուսափել վեճերից։ Ֆինանսական գործարքների պայմանագրերի կնքման իրավական փաստաթղթերի համար 15-րդ լուսնային օրը համարվում է անբարենպաստ։
Այսօր արգելվում է ցանկացած խաղատեսակ, լինի թղթե, լոտո, թե մեկ այլ խաղ։ Այսօր դուք պետք է զբաղվեք միայն ձեր սիրելի գործով։ Անձնական կյանք։ Այսօր միայն հարմար է կարճ, մեկ օրյա սիրավեպի համար։ Եթե տրվեք գայթակղության, ապա կարող է դա ձեզ տալ երկարատև հիասթափություն։ Ոչ միայն զուգընկերոջ հանդեպ, այլ նաև սիրո մեջ։ Անցանկալի ան ռոմանտիկ հանդիպումները եւ ինտիմ շփումները։ Երազները չեն իրականանում, դրանք մարգարեական են եւ ունեն որոշ խորհրդանիշեր իրենց մեջ։ Եթե լուսնային 15-րդ օրը դուք վառ, պայծառ, ուրախ երազ եք տեսել, ապա դուք նույնպես վառ անձնավորություն եք դրական բնավորության գծերով, որոնք պետք է ամրապնդեք եւ զարգացնեք։ Եթե երազում ձեզ հետապնդում են մղձավանջները եւ վախը, ապա ձեր անձի մեջ կան բազմաթիվ մութ կողմեր։ Հոգեպես աճելու համար դուք պետք է շատ աշխատեք ինքներդ ձեզ վրա։ Հմայությունները եւ դավադրությունները հիանալիան գործում հաջողության, սիրո, գումար ներգրավելու եւ կարեւոր բաներ ավարտելու համար։ Հարստությունը մեծացնելու համար կարելի է պարզապես բաց դրամապանակ դնել պատուհանին 3 գիշեր անընդմեջ, որպեսզի լուսնի լույսը ընկնի դրա վրա։ 15-րդ լուսնային օրվա քարերն են եւս Մորիոնը, կարող եմ նշել, եւ Շիթը։ Այս հանքանյութերը էներգիա են փոխանցում մարդուն։ Հենց այս օրը քարերն ամենաուժեղ ազդեցությունն են ունենում մարդու վրա։ Այգի գործության համար խորհուրդ չի տրվում մեծ ծավալի աշխատանք ստանձնել, հատկապես եթե դա ֆիզիկապես դժվար է։ Ինչ կարող եք անել այս լուսնային օրը։ Ազնիվ բիզնես գործարքներ, բաց հաղորդակցություն, շփում, կարևոր առաջադրանքների կասեցում, վստահեք երազներին եւ ինտուիցիային։ Ինչից պետք է խուսափել։ Նոր բաներից եւ նախագծերից, ժամադրությունից, տեղափոխվելով նոր վայր, փոխել աշխատատեղը, կծու սնունդ եւ անծանոթ ուտեսներ փորձել։